Only Kelly, only Kelly, only Kelly, only Kelly, only Kelly, only Kelly. Նայ, խփված, նայ։ Ժողովուրդս, բարև բոլորին, ձեզ եմ ես Հայքուբը, ում մենք այսօր սկսում ենք խաղալ մի հատ շատ հետաքրքիր գազան խաղ, որը կոչվում է Only Kelly։ Սկսելու ենք խաղալ այս խաղը ու կփորձենք այս վիդեոն անցնենք։ Դե ինչ, եկեք սկսենք։ Մինչ սկսել եմ, մի հատ դնում ես լայքը, բաժանորդագրվում ես ալիքին ու միանգամից սկսեցինք։ Ասեմ թե խաղը ինչի մասին է։ Ուրեմն, մենք այս խաղում պետքա խաղանք ջոգիկ այս կլոունի դեմ ու պետքա փորձենք այս կլոունին հաղթենք։ Էսի տենց խաղ է էլի։ Ու սրա տիպի էլի խաղեր կարող է նկարեմ, նենց որ սպասեք։ Ուրեմն նայեք, հիմա ասում եմ, ինչ է նենց ներկայացնում խաղը։ Ուրեմն խաղը բաղկացած է 5 ռաունդից, էսի առաջի ռաունդն է։ Որ ես սկսեմ խաղը, ուժը դուք կհասկանաք։ Ստե ունենք մեր քառակուսի բան, որը կարա տա մեզ այս քարտերից, հիմա կասեմ այս քարտերը ինչ նշանակում, կարա այս քարտերը մեզ մինուս տա, կարա, չգիտեմ, մեզ մեր աչուկները մինուս տա, ու այս մեր աչուկներից էլը հասնեն 10 աչուկ, որ անցնենք հաջորդ ռաունդ, էդի բոլոր ռաունդներում։ Ու եկեք սկսենք, նայեք, վերցնում ենք մի հատ քարտ կա, օգտագործվում է այս մեր քարտերը, ու հենց մեր քարտերը պրծնում է, խաղը վերջանում է։ Իսկ եթե քարտերը վերջացավ ու մենք հասցած չլինենք 10, ու վсё, խաղը վերջանում է։ Հետո նայեք, խոսքից դե բան, զառեր է ջոգիկ տված։ Տված է 5, 3, 5։ Մենք ստե գցելով զառերը պետք է հանենք այդ թվերը, կամ այդ թվերից խոսքի օրինակ մեկը։ Ստեղ նայեք, խոսքի տեսեք, ստեղ 5, 3, 5, ստե 3, 3, 1, տեսեք, 3-ից կա, այսինքն ստե ինքը մեզ տալիս է մի աչուկ։ Ու խաղի իմաստը էդ է։ Իսկ եթե մենք ֆրցնում ենք այս թուղթը, բան, քարտը հանում ենք ու ֆրցնում ենք այս մեր զառերը ու ոչ մի բան չի տալի, սխմում ենք ես ու այս մեր կլոր բաները, ինքը կորում է ու մենք ոնց որ զառերը մի հատ է գցենք։ Էդ է խաղացելը, ինձ թվում է ձեզ դուր կգա, եկեք վсё, անցանք խաղին։ Ստեղ 2-2 միանգամից ստեից մի աչուկ տանում ենք, խաղը вообще անցած չկամ, վիզ ենք դնելու անցնենք այս վիդեոյում։ Ու եկեք մի հատ էլ ենք ֆրցնում, 2 6, արետի շատ վատ է։ Նայեք, այդ 3 աչուկ գալիս է, նայեք։ Հələ դեմքը գժվավ։ Всё, հա։ Այս է, խաղի իմաստը էս է, էստե առաջի ռաունդն է, շատ հեշտ է։ Էստե ուժը կարանք չթեքենք, որտեվ եթե ամեն քարտից գոնե մի աչուկ բերենք, էդի հերիքում է, էլի։ Որ հասնենք 10։ Так, ու պետք է աշխատենք այս մեր կլոր ֆրցնելու բաները չծախսենք, որտեվ կարող է ինքը վերջում պետք գա։ Ահա։ Չէ, էսի հաստատ կրեցինք։ Էսի ձև չի կրվենք։ Ու մի հատ բան եմ ասում, մինչ խաղը շարունակելը։ Եթե ուզում եք մեր ալիքում դուրս գա Age of History վիդեո, մտնում ենք ալիք, ամենավերջին Age of History վիդեոյի տակ հասնում ենք 100 լայք, մինչև 100 լայք չտեսա, չեմ նկարելու հաջորդ մասը։ Էդի են որ, էդի всё։ Էդի սրանց հետո տենց կանենք, էլի, մինչև 100, նու որ դուք պատկերացրեք, որ մտնենք մնացած Age of History վիդեոները տենաք, համարյա սա 100 բան լայք է, ու դե 200 լայք է կան ու համարյա հասնում ենք 300 լայքի, են որ ես գիտեմ, որ դուք կարաք էդի հանեք, էլի։ Ու давайте, եկեք շարունակենք։ Նու արդեն պայմանները հասկացեք, ինչ պիտի անեք, որ այն որ հաջորդ Age of History վիդեոն դուրս գա։ Ընդամենը մտնեք մեր վերջին Age of History վիդեոյի տակ լայք դնեք։ Այդքան բան։ Ու մինչ դուք լայքերը ձեր կդնեք այդ վիդեոյի տակ, ես սենց կողքից կնկարեմ շատ հետաքրքիր խաղեր ու մենակ հո Age of History չենք մենք նկարելու, էլի լիքը խաղեր ենք նկարելու ու սրա տիպի մի հատ է խաղ կա, էդ էլ ենք անպայման խաղալու։ Ու էսի անցանք, всё, 13 աչուկով անցանք։ Next round. But this time with flower cards. В общем, անցանք առաջ։ You got one extra reroll. Ինչ-որ տենց ինչ-որ բան է ներկայացնում իրենից։ Նայեք։ Հա, ասում է, այս անտերից ստացանք, հեսա սրանից մի հատ ստացանք ու քանի գնում մեր այս քարտերը քչանում է։ Եկեք հենց այս բան, այս քառակուսից մի հատ ֆրցնենք զուտ հետաքրքրության համար։ Նայեք։ Պլյուս քարտ տվեց, էսի շատ լավ է։ Այսինքն, եթե մենք հիմա գցենք, ամեն մեկից խոսքի օրինակ մի հատ գցենք, չենք կարող, գոնե մեկից պետք է երկու հատ գցենք, որ 3 աչոկ հավաքենք։ Նու ես մինչև վերջ հասել եմ, մինչև 5-րդ ռաունդ, բայց չեմ հաղթի խաղը։ Ստեից մի աչոկ։ Так։ Մի հատ էլ ենք ալիս վերցնում։ Ստեից մի աչոկ։ Մի հատ էլ, մի հատից գոնե պետք է երկու աչոկ տա։ Ստեից մի աչոկ։ Լավ չի։ Եթե չոգեմ չի տալի, ուրեմն պիտի մի հատ է բան անենք էս։ Կուբիկից անենք։ Նայ, вообще չտվեց այս անգամ։ Դե նու չարժե մեր կլորներ օգտագործեն, թվում է մի բախտը կբացվի։ Նայ, խնդում է մոնստրը։ Անպայման ինչի լայքը դիր։ Այս վիդեոյի տակ է ու Age of History վիդեոյի տակ է։ Նույն բայց չգիտեմ, մինչև այս վիդեոն գցելը կարող է հասնենք 100 լայք, բայց դե այն որ հասնում ենք 100 լայք։ Այն որ լավագույն դեպքում գոնե մի 60-70%, 60-70 լայք հավաքում ենք գոնե ինչ տոկոս։ Ու ստեղից նայեք, երկու աչոկ գալիս է։ Նե, մի աչոկ է գալի։ Շատ վատ է։ Ցնում ենք այս բանից։ Մի աչոկ, օրես շիշ վատ խաղ եղավ։ You lost 1 point։ Արա կայֆ եք ընկեր։ Օրը չէ, սա չի լինի որ կրվեմ։ Գցել եմ մի հատ։ Ա, պալու շատ լավ է։ Արա գոնե մեկից երկու ստուր արա։ Օրը շատ վատ է, ընկեր վիճակներս է, որ դուք պատկերացնեք։ Քաց կելեք մի հատ էլ ցնենք։ Շատ վատ է։ Օգտագործում ենք այս բանը։ Վայ, օրը սր մի հատ էլ ենք օգտագործում։ Արա չէ, ընկեր, կպած չի տալի։ Նայ, խնդում ա վրես ինձ։ Խնդաս, բա ինչ կանես։ Պլյուս, շատ լավ է։ Արա, եթե էսի ես մի ռաունդը կրեցի, էսի առաջի անգամ ա ասենք դժվար ա։ 3։ Պլյուս քարտոջ, բանը պլյուս ա տալիս։ Անեսի։ Հա, եթե մի հատ սրցնենք, ու մեզ ենք մի պլյուս քարտ, այսինքն, եթե 3 հատից մենք գնանք պլյուս 1, գոնե մի աչուկ բերենք, կկրենք խաղը։ Նու այս ռաունդը էլի, տիպը տավը։ Ահա, նեսի 1։ Եվ օրը չձեռ է կառնում։ Արա դե չի տալի, կրվանք էսի աշկիս։ Մե խնդում ա վրեքներս։ Ռիսկ չեմ դնում ես մի հատիկի վրա։ Կկրվենք հաստատ։ Պլյուս մի քարտ։ Տուր, ընկեր։ Կորո պլյուս երկու չկարես ինչ էր։ Նայ դեմքը լը։ Այ լող կարաս ինչ ես։ Բայց մի հատ բան, պտտելու բան ունենք, շատ վատ ա։ Հա, մի աչուկս դե, 11 աչուկով կրենք երկրորդ ռաունդը, հա, դեսի շատ հեշտ էր։ Արա, մի հատ բան տվեց, էս կլորից։ Վրցնելու պիտի նենց անենք, էս կատկում չծախսենք։ 1։ Давай։ Так։ Ու конечно գրեք ձեր կարծիքը կոմենտներում կցանկանաք, ինչ որ կամ գրեք ձեր կարծիքը ինչ խաղ կուզեք, որ ես նկարեմ, ինչ որ ձևի խաղ, կոսկի խոր կամ չգիտեմ ինչ, որտեվ այնքան շատ լիքը խաղեր եմ գտնում, ու այս վերջերս էի մի քանի հատ խաղ դուրս ա եկել, որ ուզում եմ նկարեմ անպայման, ստեղ չկարը շատ վատ անգեր, չի տալի նորմալ։ Պլյուս քարտ շատ լավ ա։ Սի պտի գոնը մեկից երևի երկուս տա։ Մի հատ սենց գցելու երկու հատ։ Նա ասելուց վրա էլի խոսել։ Լավ ա, 5, 4, էսի մի հատից է պտի երկուս տա։ Stage 1, հələ դեմ կար էս իշա։ Ստեից է 1։ Էս էլ уже 7։ Օրը մինուս չէ, փոխանակ արա։ Աչեսի կա հաստատ կրվանք, էսի ձև չկրենք։ 3 1։ Հորը սարև։ Մի անգամից 3 աչուկ, օրը ինչ բախտում եմ ես։ Նայ դեմքը լը։ Հա, կրեցինք, էս է կրեցինք։ Всё, 10 աչուկով անցանք 4 ռաունդ էսի уже։ Next round. But this time with four cards. Ճիշտ եմ կարդում։ Four cards։ Հա, ուզում ասի, յանը մեր քարտերը քչանում է, էլի։ Դե, անգամից գցում ենք։ Դեմինը չենք բանից օգտվում։ Ուշի բան։ Խնդում ավետներս, բա կխնդաս բա ինչքան է։ Так։ Մի հատ շատ վատ է։ Քե լավ մի հատ քարտ է։ Լավ է, գոնե պլյուս տալիս։ Կամ ստե պլյուս քարտ պիտի տա, կամ մինուս քարտ պիտի տա, կամ մինուս բան, point։ Ստե вообще չեմ տեսել, որ ինքը պլյուս point տա մեզ։ Նո, էս աչուկներ էլի մեր։ Օ, դզեց, ստեից երկուս։ Էս մեկը չենք վերցնի կուբիկը։ Մի անգամից գցում ենք, մի անգամից գցնում։ Ստեղ մի անգամից երկուսի շատ լավ է, ասեմ։ Եկեք մի հատ էլ գցենք։ Շատ լավ է, երկու աչուկ։ Բոմբա պրոստը։ Գրեցինք էսի աչքից։ Էս չես կարա ասես էլի, որ ինչ կարա լինի։ Հիմա այս բան, եթե էս երկու ամեն մեկից մի աչուկ տա, շատ լավ կլինի։ Ահա, էս էլ մի աչուկ։ Ու հիմա սրանից պտի տա։ Բոմբա։ Էս էլ անցանք։ Վերջի ռաունդ։ Next round. But this time with four cards. Հա, էլի նույն բանն ասում, որ քչանում է մեր քարտերը։ 5 քարտ, ուզում ես, աս ամեն մեկից երկուս գցես, որ բան անի, կրես։ Ահա, ստեից մի աչոք։ Так, եկեք կուբիկից, չէ։ Թե հա, չէ, մեսի всё, դա վերջը ռաունդն է, պետք չի։ Ստեից գցում ենք 3, շատ վատ է։ Սի պտի, ճիշտ է, մի աչոք է տալի, բայց մեզ էլի է պետք։ Կրոպելուս քարտ։ Պտի կրեմ, չեմ կրել вообще խաղը։ Սի։ Շատ վատ է։ Վրցնում ենք։ Մի աչոք, երկու, երեք աչոք տվեց։ Ռոժը։ Նայ։ Կանանք հենց այս պահին մի հատ, չէ, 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 դե հա։ Չէ։ Գցում ենք մի հատ։ Հորը սարև էլի երեք աչոք։ Հորը սարև։ Եթե ես կրեմ, արա լուրջ բան եմ ասում։ Արա կրեցինք։ Արա չեմ հավատում։ Սրանից է 0 point կրել ենք, բայց ապեր։ Տեն չենք պայմանավորվել։ You, հիմա տենանք։ Հիմա դու, you won, you really won? No, win, հա? Won-ը որ արա։ I cannot not be. А, it cannot be. Հա, типа того. Only Kelly, only Kelly, only Kelly, only Kelly, only Kelly, only Kelly. Նայ, խփված, նայ։ Մեզի բոս ա։ Նա։ Վախում եմ։ Տանը մենակ եմ ու վախում եմ։ Ուֆ, հուսով։ Վալա, в общем, էս էլ խաղերն եմ ներկայացնում։ Լուրջ բան եմ ասում, էսի 100 հատ նկարել է, որ եմ, որ նորմալ ստացվի, բայց չի ստացվել ու խաղը չեմ կրել ու վերջապես հաղթեցինք էս։ Արագ ջնջեմ հեռախոսը մեջի դրա ադը քաշի։ Դե ինչ դիտկո լայքը բաժին համտակերվի ալիքին սենց գազան վիդեո ստացվեց ու Only Kaylin ես թարգմանել էի, բայց չեմ հիշում ինչա նշանակում է Only Kaylin, բայց աննասուն բան նշանակում է էլի։ Տիպը ինչ որ ոչ ինչ որ մի բան խոսքի չգիտեմ։ Ուշեմ Only Kaylin մի հատ կթարգմանեք, սիրուն կգրեք կոմենտներում թե ինչ է նշանակում Only Kaylin բառը։ Դե ինչ դիտկո լայքը բաժանորդագրվի ալիքին քո հետ էի ես Հայկ Թուբը կհանդիպենք հաջորդ պոմբ վիդեոներում, հուսամ որ դու Age of History վիդեոյի տակ կհավաքես 100 լայք։ Դե ինչ բոլորին հաջողություն։